Ես ինքս չեմ կարողանում ինձ լռացնեմ եւ այլն։ Հիշեք այս խոսքերը հիմա որ կասեմ։ Ուրեմն ամբողջ տիեզերքում գիտեք որ միլիոններով աստղեր, մոլորակներ կան եւ մենակ մենք չենք որ ապրում ենք։ Դա մեծամտություն, հպարտություն է, որ գիտենք թե մենակ մենք ենք ապրում, էլ ուրիշ մարդ չկա։ Այդ նույնն է, ոնց որ մրջունները ասեն մենակ մենք ենք, իրանց գաղափարով։ Բայց այսօր եկավ sense տրորեց մեզ։ Գաղափար չունեն, որ մենք կոշիկ ունենք հակած, տաբակ ունենք, մենք մարմին ունենք, ոսկորներ ունենք, մենք նիրհ ունենք, ուղեղ ունենք։ Տեղյակ չէ։ Այդպես է մենք կլինենք։ Դրա համար խնդրում եմ կենտրոնացեք տիեզերքի վրա եւ մտածեք, որ Աստված ստեղծել է այդ բոլորը, բայց մենք ոչ մի ձայն չենք լսում։ Մենք լսում ենք մենակ մեր ստեղծած ձայները, տեխնիկայի տարբեր, մեր ձայները։ Եթե լռության մեջ լինենք, բայց մեր ներսը լռություն չլինի, այդ ձայներից կարող ենք գժվել։ Բանտարկյալին, որ ջուրը թողնում են, կաթիլ գալիս է, որպեսզի նա լրիվ խանգարվի եւ նրան հարցաքննեն։ Պատերազմի ժամանակ այդպիսի դեպքեր կան արձանագրված։ Եվ անընդհատ այդ կաթիլը, որ չի կարողանում արդեն իր մտքերից ազատվի, իր վիճակից ազատվի։ Այս թվացյալ իրականությունից, որ կարճ ժամանակ է, հավերժական իրականության մեջ չի կարողանում մտնել, անընդհատ գալիս է և խանգարվում է։ Մարշալ արտի մեջ, մարտական արվեստների մեջ, արևելքի այդպիսի դեպք կա, որ մեծ վարպետին գցում են երկաթի մետաղի ճաղերի մեջ ու այդ մետաղի վրայով ուրիշ մետաղով սկսում են այսպես ձայներ անախտել։ Հետո գժվում է։ Տեսնում եք, լռությունը ինչ է, աղմուկը ինչ, և դրա համար պետք է մտածեք, որ այս հսկայական մոլորակը պտտվում է արևի շուրջը և իր շուրջը, բայց մենք բան չենք լսում, դա չի նշանակում, որ ձայն չկա, մենք չենք լսում։ Աստծու գործն է, որ մենք մեր ականջները այնպես է ստեղծված, որ մարդը ընդհանրապես չի կարող դա անել, հաշվարկներ անել, որ մենք չլսենք այդ մեծ աղմուկը, բայց ինքներս լսենք մեր աղմուկը և հասկանանք, որ աղմուկով չի, որ պետք է մարդը կատարելագործվի, գնա դեպի Աստծուն, այլ լռություն։ Իսկանն է ուզում ասեմ, լռացնել այդպես դեմ։ Շնորհակալ եմ, զգացի, որ ուշադրությամբ լսեցիք, հարգանքով լսեցիք, առանց նույնիսկ այկիդոյի վարժություն անելու լսեցիք։ Եվ ինձ թվում է, որ մենք հանգստացանք միասին և իհարկե ուժ ստացանք մի քիչ, ուրիշ ձևով սկսեցինք մոտենալ մեր խոսելու ձևին, լսելու ձևին և նույնիսկ իրար նայելու ձևին։ Որտև երբ որ ճիշտ ես լսում, ճիշտ ես լռում, դու ճիշտ ես նայում և իհարկե ճիշտ ես խոսում։ Իրար հետ կապված են։ Այսպես երկու օղակ պատկերացրեք, այս մի օղակի վրա կետեր կան, գրված է հույս, սեր, հավատք, հավատարմություն, ներդաշնակություն, նպատակասլացություն, մշտականություն, կարգապահություն, հեզություն, խոնարհություն, շնորհակալության զգացումով, ներում, այսպես բոլոր այս դրական բաներն է գրված, այստեղ էլ գրված է նախանձություն, չարություն, վրեժխնդրություն, հիշաչարություն, մրցում, համեմատվել, համբասանք, կռիվ, պատերազմ, վեճ, բոլորը գրված են։ Մեզանից է կախված, թե որ օղակը գալիս է այստեղ, ինչքան ենք կանգ առնում։
Չարության հետ, բամբասանքի, նախանձության հետ, թե ինչքան ենք մենք կանգ առնում այստեղ։ Եթե մենք ներդաշնակ պտտվենք, դա Աստծո օրենքը կլինի, որ լույսն ու ստվերը իրար հետ չկռվեն, կինն ու տղամարդը իրար հետ չկռվեն, ծանր ու թեթևը իրար հետ չմրցեն, գիշերն ու ցերեկը իրար հետ չմրցեն, ոչ մի մրցում չլինի, ներդաշնակություն լինի, այն ժամանակ ամեն ինչ նորմալ կլինի, համաչափ, հավասարակշռություն կլինի, ներդաշնակություն կլինի։ Եվ երբ որ բոլոր գույները դնում եք իրար կողքի եւ արագ պտտում եք, տեսնում եք, որ ոչ թե գորշ գույն է գրել, այլ սպիտակ է տալիս։ Զարմանալի է, ինչպես կարող է պտույտի մեջ շագանակագույնը, սևը, մուգ կապույտը, մուգ կանաչը եւ իհարկե բացեր երանգներն, բոլորը պտտելու սպիտակ տա։ Էդ էլ է Աստծո գործը։ Երբ որ անհավատին ամեն ինչը ասում եմ Աստծո գործն է, ասում է ես որ գործի չգնամ, աղբեր ջան, իմ աշխատավարձը չստանամ, մի քիչ էլ ավել չաշխատեմ, Աստված ինձ ոնց այս կոստյումը կառնի, մեքենան կառնի, տուն կառնի, կգա կառնի, ասել եմ, եթե հավատաս, չփորձես Աստծուն, հավատաս, ամեն ինչ հետ կառնի, այսինքն, հենց կանի, որ դու ոչ մի բանի կարիք չես ունենա, անպայման չի, Աստված գայի չնի, ասի, այն որ ուզում է ինձ փորձես, տես ես եկել եմ, հիմա արի գնամ քեզ համար, որ վերնաշապիկն ուզում ես առնեմ։ Պատկերացնում եք ինչ մակարդակի մարդիկ են երբեմն դեմս դուրս գալիս, որ ինձ հարցնում ուզում են փորձեն տեսնեն, ես առաքելական եմ, թե Եհովայի վկա եմ, թե ավետարանչական եմ, թե չգիտեմ ինչ եմ։ Ինչ կարևոր է, ինչ անունն ես ասում, կարևոր է, որ այդ անունը ասելով գնաս այն հիվանդին փրկես։ Եվ չասես, ուրիշները 1000 են վերցնում, ես 800 եմ վերցնում, ես շատ բարի մարդ եմ, 800 ստուր։ Ոչ մի բան չունես, ոչինչ մի տուր։ Որտեղ մարդ կլինի, որ սենց մի քիչ բրինձ կունենա, հազի պահելա, որ իրիկունը ուտի, երեխեքին տա, գնաս ասես, ես 5000 եմ վերցնում ուրիշներից, բայց գիտեք ինչ, ձեզանից 50 եմ վերցնում, որտեղ դուք չունեք, 50-ն էլ չունի այդ մարդը, 10-ն էլ չունի։ Աստված է պահում այդ մարդուն, ով որ ոչ մեկից բան չի ուզում, բայց ավելի շատ տալիս է։ Եթե ուզում է, որ ավելի չունևորին տա։ Երբ Հիսուսի աշակերտները գալիս են, Պետրոսն է միշտ այդպես վրդովմունքով, ասում է, այս գյուղացիները բերում են մեզ, ուզում են զարդեղեն տան, հետո դրամ տան, բանը, որովհետև իրանց գյուղում այս ինչ հիվանդին բուժեցին։ Ասում է, բա ինչպես վերցնենք, մենք Աստծո սիրուն ենք անում դա։ Ասում է, վերցրեք, եթե տալիս են, բայց մի ուզեք դուք։ Եթե տալիս են, վերցրեք։ Որովհետև կողքի գյուղում մեկը ավելի վատ վիճակում կլինի, քան թե այստեղ, որ նրանք շնորհակալությամբ են տալի, հիվանդի համար են տալի։ Գտակ իրան։ Շատ պարզ բացատրություն է։ Այս պարզ միտքն էլ չեն հասկանում շատ մարդիկ։ Որովհետև Աստվածաշունչը կարդալուց լռության մեջ չեն լինում։ Հիշում են, թե իրանց են պատվել են, կահանան, բան ինչ էր ասում, բան նայում անդեղ տեսնում ան, ինքը ուրիշ ձևի է հասկանում, պատերազմը սկսվում է, չի լռում։ Լավ է, երբ որ իրանք օգնում են, որ դուք հասկանաք, բայց ոչ թե պարտադրում են, որ իրանց նման հասկանաք։ Որովհետև նրանք էլ լռություն չունեն։ Շատ է լավ լռության մասին։ Մեղրն էլ է լավ բան, բայց որ շատ ուտում եք կարող է։ I think I've said enough to silence.
Վստահ եղեք, որ էլի կարող եմ խոսել լռության։ I'm sure I could continue, but I think it's Ուզում եք օրինակը բերեմ, որ իմանաք, որ իրոք շատ կարող եմ խոսել։ Միայն մի հատ օրինակ պետք է բերեմ, որի համար ինձ չասեք, որ անշնորհ անտակ մարդեր չէ կարող ուրիշ օրինակ բերել, բայց ծայրահեղ օրինակ եմ բերելու, որը որ հանդիպում է շատ-շատերի։ Լսելու, անպայման չի process-ի մեջ մտնելու, բայց լսելով, պատկերացնելով։ Գիտեք ինչքան զույգեր կան, որոնց հետ ես շփվել եմ խոսակցությունների տարբեր, հարցեր եմ տվել եւ այլն, որ սեռական կյանքը այնքան անկանոն է եղել, որ իրար հիվանդացրել են, հարցրել եմ, ասել եմ, իսկ որ իրար մոտենում եք, խոսում եք դուք, ասում եմ, հնարավոր չի, կինս անընդհատ հարցեր ա տալի։ Հիմա հասկացաք, որ պրոցեսներ կան, որ կատարյալ սիրո լռության մեջ պետք է լինի։ Ոչ թե հարգանքի, այս սիրո լռության մեջ։ Էլ չարժի չէ լռությունների մասին։ Բոլորը սենց չեն լինել։ Ավելի լավ է թողնեմ ձեր վրա, որ այնինչ որ այսօր խոսեցինք, դրա շուրջը դուք հավաքեք ձեր լռությունների տեսակները, որովհետև ժամանակը իրոք չի հերիքի, որ ես Եվ չեմ էլ ուզում մի քանի հանդիպում լռության մասին խոսել։ Եթե մյուս անգամ կհանդիպենք, ես կխոսեմ արդեն խոսելու մասին։ Որ խոսքով կարող ես հիվանդացնել, սպանել, եւ խոսքով կարող ես բուժել, եւ ոգեշնչում տալ եւ հավատքի բերել։ Այսօր այսքանը շնորհակալ եմ ձեր համբերության համար, շնորհակալ եմ ձեր խաղաղության համար եւ ձեր մտքերի ու որակի մակարդակի համար, որ ինձ լուր ուժ տվեցիք, որ ես կարողանամ շատ ազատ խոսել, որովհետև ամեն տեղ չի, որ ազատ կարող ես խոսել, զգում ես, որ այս մեկը ուրիշ կարծիք է, այն մեկն էլ ջայլանում է այդ թեմայից խոսացել ես, այն մեկն էլ հոգնել, ամեկն էլ հորանջում է, արդեն ծանձրացել է։ Բայց մյուսն էլ հորանջում է, բայց ամաչելով, սենց ինչու տարբեր հորանջել կա։ Հորանջել կա, որ ձանձրացել է, հերիքա, ուրիշ բաների մասին է մտածում ու հորանջում է։ Հորանջել էլ կա, որ էներգիաները փոխվում են, անոթները ընդարձակվում են, արյան շրջանառությունը կարգավորվում է, ճնշումը իջնում է ավելի, բարձր է, իջնում է ավելի եւ իրեն լավ է զգում։ Տեսնում եք լռությունից ուր է կահասա հորանջել, որովհետև այդ երկու հորանջելները մեկը կապված է լռության հարգանքի հետ, մեկն էլ կապված է ձանձրույթի։ Վստահ եմ, որ ձեզանից որևէ մեկը ձանձրույթի հորանջել չի ունենալ։ Եթե հորանջել, շատ էներգիայով կլինի, լավ կլինի։ Նույնիսկ եթե քնելուց առաջ հիշեք, որ պետք է լռեք, նոր քնեք։ Ոչ միայն շաուր ընդունեք, ցնցով ընդունեք, այլ պետք է լռեք, մոռանաք, որ ձեզ վատ նայեցին, մոռանաք, որ ձեր $5 կորցրեցիք, մոռանաք ամեն ինչ, որ առավոտը ատամը ցավում էր, բժիշկը լավ չմշակեց, մինչև կեսօր ցավում էր եւ այլն, ամեն ինչ ձեզ խաղաղություն եմ ցանկանում, ճիշտ լռություն եմ ցանկանում, տեղին լռություն եմ ցանկանում, որն ես չլինի, որ մեկը կարևոր հարց է տալի, իսկ ձեր կարծիքը դուք ասեք, ես ավելի խորիմաստ լռում եմ, ու ձայն չհանես, սպասում է դու պատասխանես, դու լռում ես։ Պետք է իմանանք, թե երբ ենք լռում, ինչի համար ենք լռում, ում հետ ենք լռում, որովհետև այդպիսի խոսք կա ասում։ Խոսացողը չգիտի, իմացողը չի խոսում, որտեղից գտնեմ մեկին, որ լուր զրուցան։ Բոլորդ հասկացան չէ։ Դե դրա համար ես ես լավ եմ զգում։ Մի քիչ 5 րոպեի չափ շատ չէ այս անգամ, նորից լռենք, որպես ավարտ, իմ զրույցի ավարտը, հետո կխնդրենք այդ վարդին որ շարունակենք։ Most of you know that we're here last time. We do a reading from
Tatiana Mikushina and her dictations. So this time, we chose one that's called Time Has Changed. It's by the elder Sanat Kumara on March 4th, 2005. I am Sanat Kumara, and I have come today to inform the world about a new opportunity and a new dispensation which the heavens have decided to free through our new Russian messenger Tatiana. This turn of events will be unexpected for many of you. Many of you will experience contradictory feelings while reading this message. However, we do not want to force anybody to believe or not to believe the things to be told. Our task is to give you this knowledge. Its acceptance is a matter of your own free will. Times have changed and the new age has come. The worlds have converged. Things which seemed to be an impossible dream a few years ago, even last year, are starting to become real now. We are getting an opportunity to speak through many of you, and we are using this opportunity. The situation on Earth continues to be stressed. The level of the planet's vibrations is rising. New energies are coming to Earth. Due to these energies, the majority of mankind feels that it is impossible and senseless to follow further paths which people have been following for many thousands of years. This is manifested as a feeling of dissatisfaction, heart sadness, and expectation of something that may happen at any moment. The most sensitive people have lost interest in their usual activities. It seems to them that things which were important and made up their life before are absolutely meaningless today. All your previous activities, your way of wasting time with friends, watching endless serials, your race for new trivialities, seem to have lost their sense. All this resembles festive tinsel left in place after yesterday's party. Nowadays it is deprived of any sense. The most sensitive people have a presentiment of the new world and of everything new that is coming to take the place of the old and obsolete. Human consciousness will try to clutch at its habitual precepts, at the religious, social, and family traditions of old. All these will be wiped off the face of the earth by the wind of the changes to come. There is not much point in resisting these changes because everything in this world is bent to divine cycles, and the free will is, in fact, limited by temporal and spatial frameworks. The human mortal consciousness, limited by the framework of the material world, suggests that everything in this world should be subordinate to the will of man or to the will of human leaders. No, there is a time to scatter stones and a time to gather them. If a cancerous tumor makes its home in a human body, a healthy organism starts to free itself of bad cells. Exactly the same principle works in the universe. If any human civilization concentrates only on the satisfying of personal interests and thinks only about enjoying this world, such a civilization is to be annihilated, just as a cancerous tumor can be removed by a surgeon. Any resistance is useless in this case. Everything not capable of assimilating new consciousness, the principles of the commonwealth, goodness, cooperation, and God's guidance, will be wiped off the face of the earth just as the recent earthquake and tsunami killed several hundreds of thousands of people in a few hours. Stop focusing on only getting pleasure in this world. There are much greater pleasures available to those who open their hearts and minds to the vibrations of the higher planes. There are no things necessary for you outside of yourself. All divine knowledge and perfection is inside of you. Seek this treasure in your hearts. Seek the entrance to countless riches inside of you. But you will have to pay for this entrance, and the price for that is your ego. You have to leave your temporal part to get rid of all the accumulations of your electronic belt that are tying you down to earth and to the lower plane of this planet like ropes. Thus, the state of melancholy experienced by many of you now is a sure sign both of your tiredness of this world's pleasures and of your readiness to make contact with the higher planes. All you need is simply to make a choice and to step into boundlessness. Having given up yesterday's festive tinsel, you should take a step towards the reality, one step, then a second one, and continue moving without a stop towards the very true being which is your authentic essence. There is nothing outside of you that keeps you from moving towards the higher reality. It is you and only you who prevents you from doing so. Can't you cope with your own double wandering in this unreal world for thousands and thousands of embodiments? You have no other path. You must either take a step towards the everlasting reality or be no more as individuals.
A healthy organism can get rid of cancerous cells by itself. Metaphorically speaking, all of you are in God's belly. Do you really think God will let you live in your own fashion? I say, no. He will simply free himself of everything not matching his will and his law. Think over the words I have told you. I am looking forward to meeting you in the future through this messenger or through any other person who prepares his temple to let me be his guest. I am Sunat Kamara. Thank you. Thank you very much. Պարոն Մոսինյանի կնքից է։ Նախաբանի փոխարեն։ Միշտ ապեք ձեր կարծիքը աղմկելով արտահայտել, այլ փորձեք մտածել լռության այս ներբերանքների մասին։ Մինչև չլռես, չես կարող լսել։ Մինչև չլսես, չես կարող հասկանալ։ Մինչև չհասկանաս, չես կարող ճիշտ հարաբերվել և ճիշտ հաղորդակցվել։ Պետք է լռել, ոչ թե միայն լեզվով, այլ նաև զգացմունքներով և մտքերով։ Լռել, ոչ թե փախուստի դիմել կամ առանձնանալ, այլ կարողանալ լռել նաև ժամանակակից հարսանիքներում։ Կա արտաքին լռություն և կա ներքին լռություն, կապված զգացմունքների և մտքերի հետ։ Հերոս են նրանք, ովքեր կարողանում են լարված մթնոլորտների միջով խաղաղ անցնել, ովքեր հասկանում են, որ լռությունը 21-րդ դարի լավագույն դեղատոմսերից մեկն է, ես կասեի դեղատոմսն է բոլոր հիվանդությունների համար։ Լռության նրբերանգներն են անտարբերության լռություն, արհամարանքի լռություն, տագնապալի լռություն, կասկածամիտ լռություն, լարված լռություն, աղմկոտ լռություն, անիմաստ լռություն, մնջախաղի լռություն, ստվերների լռություն, համբերության լռություն, հաշտության լռություն, կարոտի լռություն, նորողամիտ լռություն, քարերի գաղտնիքի լռություն, խոստումնալից լռություն, իմաստալից լռություն, ներդաշնակության լռություն, բարեկիրթ լռություն, խաղաղության լռություն, աղոթքի լռություն, խոփման լռություն, ուրախության լռություն, երջանիկ լռություն, լուսաբացի լռություն, ուժից լռություն, լռության լռություն, աստվածային սիրո լռություն։ Սիրում եմ քեզ լռություն։ Սիրում եմ քեզ լռություն չկա։ Չկա։ Ո՞նց է։ Պետք է մեր գրած նոթերի մեջ է, ոչ կա։ Սիրում եմ քեզ լռություն։ Մոռացել են ամենագլխավոր։ Շնորհակալ եմ։ Այդ ես չեմ գրել, չգիտեմ ով իր միջոցով գրեց ես։ Մեկ-մեկ դու չես խոսում, քո միջոցով խոսում ես, չէ՞։ Երգը, նկարչությունը, բարը, եթե դու քեզ պատրաստում ես, քո միջոցով անում ես։ Լավագույն պարողի հետ եմ խոսել Հայաստանի այդ մասին, ասել այո, զգացել եմ, որ մեկ-մեկ ես վստահ չէի, որ ես սենց կանեի, բայց չգիտեմ ոնց արեցի։ Նկարչությունն էլ այդպես։ Նկարում վերջացնում է, լավ ստացվեց, կամ լավ չստացվեց։ Եվ որովհետև վիճելով, չլռելով է նկարել, հենց ասցից։ Հիմա նույններ ես եմ ասել։ Ես չեմ գրել եմ։ Ես հիվանդի տեղ դնեմ, կամ նեղացածի տեղ դնեմ, որ նեղացած է, երևի խռոված է, փորձեք խաղաղությամբ ու ժպիտով լռել։ Ոչ թե նեղացած, թե մարդ ուզում եմ լռել, չեն թողնում։ Իսկ քան կարևոր է լուռ ուտելը։ Նախկինում մեր նախնիները
անկախ նրանից ինչ պաշտոնի էին, ինչ գործի էին, լռել գիտեն։ Արժեքավորում էին լռելը։ Մանավանդ ուտելու առաջ հետո։ Օրինակ, բոլորը լռել են, միայն կենաց ասողն է ասել կենացը, ու նստել են, ու խմել են, ու կերել են։ Նորից մյուսն է ասել կենացը, և ոչ մի աղմուկ չկա։ Հիմա որ Պարուր Սևակից մի անգամ արտասանում էին, շատ լավ էր արտասանում այդ կինը։ Ես հազիվ հասկացա, որ դա Պարուր Սևակից է։ Օրինակն եմ ասում Պարուր Սևակ, ցանկացած։ Թումանյան արտասանում էլի աղմուկ։ Self-realization-ում, ովքեր եղել են, գիտեն, ռետրիտում 3 անգամ ուտելիք են տալիս։ Ուտելիք, ոչ թե միս, ուտելիք են տալիս և ոչ մեկը չի խոսում։ Ոչ միայն ուտելու ժամանակ, այլ միջանցքներում էլ չեք տեսնի, որ խոսում են։ Միայն ռետրիտից դուրս, որ դարպասից դուրս են գալիս, որ այնտեղ կարող են հեռախոսով խոսել, իրար հետ խոսել։ Բայց ռետրիտի տարածքում, ոչ թե սենյակի մեջ կամ մեդիտեյշնի ժամանակ, ամբողջ տարածքում, ոչ մեկը չի խոսում։ Ոչ մեկը իր սիրած երաժշտությունը չի լսում։ Որովհետև երբ որ կարողանում եք չլսել ոչ մի բան, բարձրագույն, նրբագույն երաժշտություններ կան, որ մեզ տալիս են, որ եթե մենք պատրաստ ենք, եթե երաժիշտ ենք, մենք այդ երաժշտությունը տանք։ Ոչ թե մեր ընդօրինակած, այստեղից այնտեղից հավաքած, իրար կպցրած, application արած երաժշտությունները։ Երբ կերածդ մարսում ես, և ուրիշ ինչ ես խանգարում, և հրավիրում ես քո սիրած վեհապետին, հրեշտակապետին, Աստծուն, մի հատ ավել ազատ թողնում ես, որ իրան հրավիր ես ընդեղ, մտքով հրավիրում ես իրան նստացնում ընդեղ, ու հարգանքով իրան և ճաշը պատրաստողին ուտում վերջացնում։ Սենյակից դուրս գալուս, որովհետև տարածքը յոգանանդայի հիմնադրածն է, շնորհակալություն ես ասում իրան, առանց խոսքի, խոնարհել բավական։ Ու դուրս ես գալիս։ Բարի ախորժակ։ Բայց մենք իրար ասում ենք բարի ախորժակ, բայց խանգարում ենք, որ մարսենք, չէ՞։ Ուրեմն իմացեք, որ տեղեր կան, որ կարելի է գնալ և ուտելով բուժվել, ճիշտ ուտելով բուժվել, ոչ թե տեղերով բուժվել, այլ ճիշտ ուտելով։ Հետագայում մենք, եթե հանդիպենք, խոսենք։ Հարցեր չառաջացան, թե որոշեցիք իմ ներկայությամբ լռել, իսկ որ ես գնամ խոսեմ։ Does anybody have any questions about listening or silence? Ոչ մեկը հարց չունի, չէ՞։ No, you have questions.